Ճանապարհատրանսպորտային 1974 պատահարի հետևանքով անցած տարի զոհվել է 293, վիրավորվել 2671 մարդ։ 2009-ի համեմատ պատահարների թիվը նվազել է 28-ով, զոհերինը 32-ով։ Ցուցանիշը ճանապարհային ոստիկանությունում դրական են գնահատում։ Երկու տարվա ընթացքում փրկել են 200 կյանք, դա նշանակում է 200 մարդ չի հայտնվել ինչ-որ մեկի մեքենայի անիվների տակ, նշեց Նորիկ Սարգսյանը։ Ոստիկանության գնդապետն անդրադարձավ նաև ամանորից հետո արձանագրված դեպքերին։ Գրանցվել է 61 ճանապարհատրանսպորտային պատահար, որոնց հետևանքով զոհվել է 5 մարդ և վիրավորվել 111 մարդ։ Նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համեմատությամբ պատահարների քանակը նվազել է 6-ով, զոհերի թիվը 4-ով։ Ճանապարհային ոստիկանությունը վերահսկողություն է իրականացնում հետի օդնի երթևեկության կանոնների պահպանման և ամրագոտի ներկապելու նկատմամբ։ Ասուլիսում չշրջանցվեց նաև ապաների հարցը։ Նորիկ Սարգսյանի տեղեկացմամբ միայն ամսվա վերջին կհաշվառվեն բոլոր պատահարներն ու պարզ կլինի, թե քանի ավտոմեքենա է ապահովագրված եղել։ Ճանապարհային ոստիկանությունն ամեն օր պատահարների վերաբերյալ անհրաժեշտ տեղեկություն է տրամադրում ապա կենտրոնական գրասենյակին։ Ամսի 1-ից ճանապարհատրանսպորտային պատահարի հաշվառման քարտ ենք մենք ստանում բոլոր տարածներից, մեր ստորաբաժանումներից, մինչև հիմա խոսքը վերաբերում էր միայն պետական հաշվառման ենթակա պատահարներին, այսուհետ նաև քարտ է ուղարկվելու ոչ մարմնական վնասվածներով, այսինքն նյութական վնասով պատահարների վերաբերյալ։ Նշենք, որ անցյալ տարի Հանրապետությունում ճանապարհային երթևեկության կանոնների խախտման 728644 դեպք է գրանցվել, պետ բյուջեի մուտքագրվել 2 միլիարդ 700 միլիոն դրամ։